Մեր Երևանում բնակվող մարդկանց համար լրջագույն մարտահրավեր է այն խցանումները, որոնցում մեզանից յուրաքանչյուրս հայտնվում է ամեն աշխատանքային օրվա ընթացքում։ Ժամերով կարող ենք կանգնել խցանումների մեջ, բայց հիմա ինչ է որոշել քաղաքապետարանը։ Ստեղծում է Երևանի երթևեկության կառավարման կենտրոն։ Այսինքն մի առանձին կենտրոն է ստեղծվում, որին տարեկան տրամադրվելու է մոտ 500 միլիոն դրամ։ Սիրելի հայրենակիցներ, 500 միլիոն դրամ տրամադրվելու է մի կենտրոնի, որը պետք է իրականացնի որոշակի գործառույթներ, օրինակ քաղաքային ճանապարհային ենթակառուցվածքների արդյունավետ շահագործման եւ զարգացման պլանավորում, կամ երթևեկության հոսքերի ուսումնասիրություն, վերլուծություն ու մոնիտորինգ։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ այսօրվա քաղաքապետարանի կառուցվածքի մեջ արդեն գոյություն ունեն նման ստորաբաժանումներ եւ կան համապատասխան մարդիկ, ովքեր այդ գործառույթներն իրականացնում են։ Ինչպես նաեւ ներքին գործերի նախարարությունում կան համապատասխան ստորաբաժանումներ, որ այդ գործառույթները պետք է իրականացնեն։ Ինչն է հետաքրքիր, որ այս մարդիկ, օրինակ, ստանալու են 1.800.000 դրամ աշխատավարձ, 1.700.000 դրամ աշխատավարձ, ու այսպես այս հաստիկացուցակը, որ նայում ես, ուզում ես հասկանալ, երկրի նախագահան ավելի ցածր աշխատավարձ է ստանալու, քան երթևեկությանը հետևող մարդը։ Ուզում եմ կրկնել, որ այդ պաշտոնները ստեղծելու անհրաժեշտություն չկար, որովհետև եւ ներքին գործերի նախարարությունում եւ քաղաքապետարանի համապատասխան ստորաբաժանումներում արդեն այդ հաստիկները կան եւ մարդիկ ի պաշտոնե պարտավոր են այդ գործողություններն իրականացնել։ Հիմա իմ մտքով անցավ Անիֆը։ Անիֆով մարդիկ տասնյակ հազար դոլարներով աշխատավարձ էին ստանում։ Մարդը ամսական $10,000 աշխատավարձ ստանում էր, գործողումների խոշոր գումարներ ստանում էր, պարգևավճարներ ստանում էր, վերջին ինչ տեսանք, վերջը տեսանք տապալում։ Հիմա քաղաքապետարանում մարդ կա, որ այդ գործով պիտի զբաղվի, այդ գործի համար այդ մարդուն ասում են դու շարունակի մնալ, բայց հիմա քո գործառույթները արտապատվիրակում ենք մի կազմակերպության, որը 500 միլիոն դրամ գումար պետք է այդտեղ հատկացվի, մարդիկ 1.700 միլիոն, 600 միլիոն, 300 շատ խոշոր գումարներ են ստանալու, ինչի համար, որպեսզի երթևեկություն կարգավորեն, կարծես թե ակնհայտ չի, որ այն շինթույլտվությունները, որ համատարած տվել եք, այդ պայմաններում, երբ որ ենթակառուցվածք որևէ նոր ճանապարհ չի կառուցվում, այդ երթևեկությունը ոնց պետք է կարգվի։ Օրինակ Սարյան փողոցում, որ 50 հարկանի շենք կառուցելու թույլտվություն եք տալիս առանց որևէ այլ ենթակառուցվածք կառուցելու պարտավորվածությամբ։ Հիմա ինչ ուզում եք հետևեք այդ մարդը այնտեղ կանգնած նայի, թե մարդիկ ոնց են խցանման մեջ կանգնում։ Այդ հարցը ոնց պիտի լուծի, եթե նոր ճանապարհ չի կառուցվում, նոր ենթակառուցվածք չի կառուցում, կամ Օրբելի փողոցի վրա լավ էլ սիրուն շենք հաստատվում, այդտեղ ճանապարհ չեք կառուցում, հետևաբար ինչքան էլ միլիոնավոր դրամների գումարներ տակ այդ կազմակերպություններին եւ այդ մարդկանց որևէ օգուտ դրանից չի լինելու։